Քննությունների հետ կապված ստրեսային վիճակը երբեմն հասցվում է ծայրահեղության եւ հենց սա է որ չպետք է թույլ տալ։ Ստրեսը թեև դա հույզերի հետ կապված երևույթ է, բայց նաեւ մտքերի, հա, անկալման հետ կապված երևույթներ են, շատ լավ կլինի, եթե մարդիկ կարողանան պահպանել ողջամտության սահմաններում։ Կարևոր է նաեւ մարդու ինքնագնահատականը, մարդը պետք է ճիշտ գնահատի իր հնարավորությունը։ Հոգեբանը կարևորում է նաև դիմորդի կողմից ապագա մասնագիտության ինքնուրույն ընտրությունը, եւ այս հարցում որպես ծնողի աջակցություն կողմնորոշող խորհուրդները եւ ոչ թե պարտադրանքը։ Քննությանը ձախողվելը լավ չէ, բայց դա նաև աշխարի վերջը չէ։ Կան այլ մասնագիտություններ, կան քոլեջներ, ի վերջո կամ 1 տարի հետո կրկին փորձելու տարբերակը։ Առաջացող ստրեսի չափի քանակի որակի համար ոչ վերջին տեղում է արդարության գործոնը։ Եթե մարդկանց մեջ այսպես արմատացած լինի այն զգացողությունը, այն համոզմունքը, որ արդար են լինելու այդ քննությունները, ստրեսի իրավիճակը որոշակիորեն կնվազի։ Իդեպ, տարիներ առաջ, երբ բուհական ընդունելությունը կազմակերպվում էր կենտրոնացված քննակարգով, մասնագետները վստահեցնում էին, թե հենց որ գնահատման և թեստավորման կենտրոն ստեղծվի ու միասնական քննություններով մարդը և դպրոցն ավարտի և բուհ ընդունվի, նախ ստրեսի առիթները կկրճատվեն և հետո քննությունները կդադարեն լինել հանրային հետաքրքրության առարկա։ Այսօր կարելի է ասել, որ որպես ստրեսի պատճառ քննությունը այդպիսին էլ կա։ Քննություն հանձնողների ու նրանց ծնողների հուզմունքը կրկնակի է, իսկ քննությունները շարունակում են մնալ որպես համազգային միջոցառում։ Որոշակի այսպես ֆիլտրացիա քննությունների տեսքով պետք է, բայց բոլոր դեպքերում ով ուզում է սովորել, պիտի սովորի։ Արդեն համասարանների գործը պիտի լինի այդ սահմանազատումներն անցկացնել, ավելի շատ այստեղ պետք է այդ պատասխանատվությունը և գործառույթը դնել համասարանների վրա, քան թե ընդունելության քննությունը դարձնել այսպիսի մի ուրճացված բան, որ դառնում է մարդկանց կյանքի նպատակ, լրջագույն ստրեսներ են ապրում։ Բուհ ընդունվելը, հեշտացնելը և այն ավարտելն ավելի դժվար դարձնելը մեր պետության վերջին տարիների որթեգրած քաղաքականությունն է։ Մի կողմ թողնենք այն, որ դպրոց բուհ սահունանցումը շղթայական ռեակցիայով թուլացնում է ավագ դպրոցը և դպրոցը առհասարակ, արդյոք արդարացված է բուհի նման պատասխանատվությունը մեծացումը։ Արտարածված կլինի այն ժամանակ, եթե բուհերը կոպիտ ասեմ, այսքան աղքատ չլինեն։ Եթե բուհի գոյությունը ուղիղ համեմատական չլինի ուսանողի կատարած վճարումից։ Այսօր մենք շատ լավ գիտենք, որ այդպիսի կախվածություն կա։ Խաչանուշ Գրիգորյան, Վահե Սաֆարյան, Լրաբեր։